Չալթեր գյուղի պատմությունը սկսվում է այս բնական աղբյուրների մոտից։ Չորվախ տեղի բարբարով նշանակում է աղբյուր։ Вроде как живём все Армении вокруг. И осознание того, что община нам нужна, как такого не было. Սկսենք եկեղեցու արտաքին տեսքից։ Միանգամից հասկանում ենք, որ սա ոչ հայկական եկեղեցիներին բնորոշ ճարտարապետություն ունի։ Հայերը կառուցել են, հայերը օծել են, հայերը աղոթել են։ Я по маме русская, по папе грузинка, по мужу армянка. Այս գյուղում ապրող մարդիկ անգամ յուրահատուկ են իրենց երաժշտությամբ, ունեն երաժշտության սեփական ռիթմը 7-5 չափով։ Արազատը Սյուսիսից նախագիծն անցած շաբաթ ձեզ պատմեց Ռուսաստանի ամենահայաշատ քաղաքներից Դոնի Ռոստովի մասին, քաղաք, որ հիմնադրել են հայերը 18-րդ դարում։ Դոնի Ռոստով քաղաքի հիմքերում հայկական Նախիջևանն է։ Եկատերինա II կայսրու հրամանով Ղրիմից մեր հայրենակիցները տեղափոխվել են Դոն գետի ափեր ու տափաստանների վրա սկսել են կառուցել նոր Նախիջևան քաղաքն ու մի քանի հայկական գյուղեր։ Տուն, թատրոն, դպրոց կառուցելու հետ միասին բարձրացել են նաև մեր հավատքի խորհրդանիշները, եկեղեցիները։ Դոնի Ռոստովի մասին հաղորդումն ամբողջությամբ կարող եք դիտել Alpha News-ի YouTube-յան ալիքում։ Կտեսնեք ամենահին հայկական շուկան, որ մոտ 300 տարվա պատմություն ունի, հայկական թաղամասի 5 երևանյանին նման բակերը, քաղաքի առաջին հայկական եկեղեցին, որը Դոնի Ռոստովի առաջին քարե կառույցն է։ Կծանոթանաք հին ու նոր դոնահայերի հետ, որոնք պինդ պահում են անցյալի թելը, ստեղծելով նոր պատմություն։ Հարազատը Սյուսիսից նախագծի այս էպիզոդում մենք ձեզ կպատմենք հայկական Չալթեր գյուղի մասին։ Չալթեր գյուղի պատմությունը սկսվում է այս բնական աղբյուրների մոտից։ Մեծ Չորվախ է կոչվում այս տարածքը։ Չորվախ տեղի բարբարով նշանակում է աղբյուր, երբ Ղրիմից հայերը տեղափոխվել են այս տարածաշրջան, մեր հայրենակիցները տեղավորվել են այն տարածքներում, որտեղ եղել են բնական աղբյուրներ։ Եվ շատ հետաքրքիր է, թե ինչպես է ջուրը գալիս։ Շարժում ենք դեպի աջ և ջուրը ներքևից սկսում է հոսել։ Ինչպես Դոնի Ռոստով քաղաքում, այնպես էլ Չալթրում և հարևան մյուս հայկական գյուղերում ապրող հայերի հիմնական մասը արևմտյան Հայաստանից, Անիից գաղթացների ժառանգներն են։ Խորհրդային շրջանում այս տարածաշրջանն անվանել են Միասնիկյանի։ Խորհրդային հայ գործիչ Ալեքսանդր Միասնիկյանը ծնվել է նոր Նախիջևանում, որոշ ժամանակ ապրել այստեղ։ Հայկական գյուղերում տարբեր հաշվարկներով մինչև 30,000 հայ է ապրում։ Շրջանի բնակչության մեծամասնությունը հայ է, և մերոնք այստեղ հայկական համայնք ձևավորելու կարիք նախկինում չեն ունեցել։ Вроде как живём все Армении вокруг. И осознание того, что община нам нужна, как такого не было. Но если смотреть вот на молодежь, которая там большая часть детей, скажем так, уже по-армянски не разговаривает и так далее, мы понимаем, куда все это идет, и организацию надо уже создавать сегодня, чтобы там через 5 лет, грубо говоря, она уже имела какую-то силу, какую-то мощь,
определенное количество членов в ней, поэтому вот мы, собственно... У вас в местных школах изучают армянский язык? Да, в некоторых школах изучение армянского есть, естественно, но это все равно осложняется тем, что вот если ты постоянно не разговариваешь на литературном армянском, тебе сложно. Ты, к примеру, на уроке что-то выучил, а практиковаться особо негде. Նոր սերնդի հիշողությունը միշտ թարմ պահելու համար այս շրջանում ծնված հայ մեծերի կենսագրության պաստառներ են կանգնեցրել փողոցներում։ Այս մեկը Մարտիրոս Սարյանի մասին է։ Մեծանուն հայ նկարիչը այստեղ է ծնվել։ Сделано это было для подрастающего поколения, в основном, чтобы они знали, чьими именами называются улицы, потому что, ну, образно улица Сарьяна, им ничего не говорит надпись. А вот глядя уже на такую табличку, собственно, ты уже понимаешь, кто это был там, ну, даты жизни, где он жил, человек, как творил, что делал. Չալթեր գյուղի կենտրոնում կառուցված է Սուրբ Համբարձում եկեղեցին, այն 19-րդ դարի կառույց է և, ինչպես տեսնում եք, շատ լավ պահպանված և ունի այնպիսի բարձրություն, որ գրեթե տեսանելի է գյուղի բոլոր կողմերից։ Այս տարածաշրջանում և մասնարապես այս գյուղում ապրող մարդիկ յուրահատուկ են իրենց նիստուկացով, իրենց բարբարով, անգամ յուրահատուկ են իրենց երաժշտությամբ, ունեն երաժշտության սեփական ռիթմը 7-5 չափով, և մենք այստեղ գալի սականատես եղանք հարսանիքի, որտեղ հնչում էր հենց այդպիսի երաժշտություն։ Ոտ թրչող բարձերից ևս մեկը կա, դրանք հարսի տնից գումարի դիմաց վերցնում է քավորը։ Ամբողջ հարսանիքի ընթացքում պարելիս հարսանքավորները բարձերը ոտ են թրցնում։ Ավանդույթի համաձայն հենց այդ բարձերին են քնում հարսն ու փեսան ամուսնական առաջին գիշերը։ Здравствуйте. Дети, вы кто? Какой класс? Какая школа? Это вы из Ростова, так понял, да? Вы учитесь в Ростове. Это армянское село полностью. И вот это армянская церковь. Это очень, да, старинная церковь. Одна из самых первых церквей вообще в Ростовской области. Ну, пусть чуть-чуть позже, чем Старочеркасск, может, чуть-чуть позже, чем Никольский собор Таганрога, но все равно одна из первых церквей. В 301 году было официальное крещение армянского народа в христианскую веру. До сих пор вот мы любим Христа и идем за Ним. А кто из вас крещенный? Поднимите руки. Ну, в церкви священник крестился. Крещенный – это в церкви священник молился, вас умыл святой водой, а потом помазал. Слушайтесь родителей, слушайте своих учителей, хорошо учитесь. Вот. Когда придете в другой раз, тоже
Вы уже сами будете знать и нам будете рассказывать, какие вы хорошие. Вот смотрите, в Русской Православной Церкви правила крещения, покажи. Во имя Отца и Сына и Святого, это рукой Духа. А в Армянской Церкви крестное знамя во имя Отца и Сына и Духа Святого. Ուզեմ սկսենք եկեղեցու արտաքին տեսքից, որովհետև միանգամից հասկանում ենք, որ սա ոչ հայկական եկեղեցիներին բնորոշ ճարտարապետություն ունի։ Ինչու է այդպես? Բացի որ այդ ժամանակները, որ հայերը որոշել են այս եկեղեցին կառուցեն, հին եկեղեցու կողքին, առաջի փոքր եկեղեցին եղել է Ղրիմի հայկական եկեղեցիների ոչով։ Հետո պետք էր ունենային և ճարտարապետ, նախագիծ, չունեին, հիմնականը ճարտարապետները հնարավորություն կար բերել Մոսկվայից կամ Սանտպետերբուրգից։ Եվ այն ժամանակ եղել է այնպես ճարտարապետ, որը անունը եղել է Իվան Եգորևիչ Ստարով։ Ինքը կառուցել է Ռաստովում Սուրբ Խաչը և պատրաստել է մի քանի ճարտարապետներ այստեղ, հայ ճարտարապետներ, որոնք հետագայում կառուցել են հայկական ոճով եկեղեցիներ։ Իսկ այս եկեղեցին հայերը կառուցել են, հայերը օծել են, հայերը աղոթել են, արտաքինից կարող է մի մեկին տեսնես, հեսա գալիս են տեսնես, որ նկատես, որ ինքը սլավոնական ունի պատկեր արտաքին, բայց որ մոտենաս կլսես, որ ինքը մաքուր հայերեն խոսում է ու ինքը շատ լավ հայ է, արտաքինը բան չի տալիս մեզ, խապուսիկը։ Մարդիկ իրաքնորյա պատարակներին գալիս են, մասնակցում են։ Ամենակարևոր չափանիշը իհարկե պատարակներն են, բայց ամեն մարդը ունի իր աստիճաններ, եկեղեցին մտնելու ժամանակ մենք ունենք 6-7 աստիճան, 6-7 աստիճան, եկեղեցու աստիճանները։ Կա մարդ, որը նոր սկսել է հաճախել, կա մարդ, որը սովորել է հայր մեր աղոթքը, կա մարդ, որը եկել է ու Աստվածը ման գալիս, փնտրում է Աստված, Հիսուսին է ման գալիս, փնտրում, կա մարդ, որ արդեն գտել է ու պատարակների մասնակցում է, սա կյանքի ճանապարհ։ Меня зовут Дагалдиян Анаит Суреновна, и я хочу представить вам наш музей. Музей называется «Историко-этнографический музей Мясниковского района». В 14 ноября 1779 года была обнародована дарственная грамота Екатерины II, и у нас в музее находится точная копия этой дарственной грамоты. Грамоты нам по нашей просьбе передали, значит, генеральный консул Армении передал нам сюда, хранится здесь у нас в музее. Выполнена грамота на двух языках, на русском и армянском, закреплена большой российской печатью. И здесь Екатерина II, императрица наша, предоставляет определенные привилегии новым поселенцам. Свобода вероисповедания. Здесь они могли строить свои церкви, заводы, фабрики. Значит, имели право создать здесь магистрат,
который исполнял исполнительную и законодательную функцию. Национальная печь донских армян, национальная дворовая печь донских армян. Раньше, когда газификации не было у нас в Чалте, люди строили у себя во дворе, или каждый у себя, или с соседями на один-два дома один кур строили. И готовили всю еду вот в таких печках и зимой, и летом. Ну, зимой не так часто, зимой обычно на печке, которые топили дом, готовили. А вот летний период, когда дом не нужно было топить, собирались, разжигали один раз. И несколько домов пекли свои пирожки, хлеб, разную еду. Фур строится из кирпича, выложенный по кругу, аккуратно, без щелей. И имеет переднюю часть, это дверца, и задняя часть поддувала, ну как, откуда будет поступать сюда воздух. Фур снаружи обмазан глиной перемешку с соломой. Это у нас называется дзеп. После того, как это все высохло, через несколько дней обмазывается все, раствор называется ая. Раньше, когда солому использовали для корма скота, использовали для разжига фура еще шелуху от семечек, от кукурузы, от початки, да, и сухую траву использовали. А сейчас, когда мы солому можем, например, достать в должном количестве, мы разжигаем только соломой, потому что после соломы пирожки особенно пахнут. Печем в основном там наши национальные лопатая беда, пури самса, залдзу, это тоже наше национальное блюдо. Есть у нас залдзу? Покажите, пожалуйста, ребята. Это как слоеное тесто, и внутри бывает с капустой и с творогом. У нас бывают вот такие мероприятия, как сегодня, когда мы объявляем день пура, день горячего пура. И люди приходят со своими пирожками, мы для них готовим, и они радуются, и мы рады, что им хорошо. И в такие дни мы до 6-7 раз разжигаем пур. Выпьем вот эту рюмку за то, чтобы мы помнили всегда наших предков, не забывали свои корни и всегда смотрели вперед. В основном все здесь присутствующие люди уже где-то в 7-м, 8-м или 9-м поколении рождены на этой земле. Для нас эта земля является нашей родиной. Мы ее чтим, любим и постоянно, как говорится, ну, пытаемся ее как-то благоустроить, как-то. Муж мой, Сергей Джинибалаян, он из Ростова, ну, а меня нашел в Грозном. Вот так получилось, судьба, как говорится. Вы русская?
Я по маме русская, по папе грузинка, по мужу армянка. Пожалуйста, я, так сказать, интернационал. И как вам среди армян? Очень хорошо живется. Очень хорошо. Здесь у нас за столом как минимум 4 национальности сейчас собралось. Так что это, знаете, у меня только это не просто гулянки, это дружба народов фактически. Ага. Хотя что? Это было все время испокон веку в Ростовской области. Весняковский район – это визитная карточка Ростовской области, потому что вот тот народ этнический, со своим диалектом, со своей культурой, со своим историческим таким вот, исторической идентичностью, я бы сказала, мы вот в Ростовской области такие одни. И на сегодняшний день мы можем гордиться тем, что спустя 245 лет мы сохранили эту культуру. Это и музыка, это и национальная кухня, это и наши народные костюмы, это и язык. Мы сегодня преподаем в школах как региональный компонент изучения диалектного армянского языка. Օրվա վերջում Չալթրի հանդիսությունների դահլիճում տեղի ունեցավ Դոն Գետի ափին հայերի հաստատման 245-ամյակին նվիրված միջոցառումների փակման հանդիսավոր արարողությունը։ Դոնա հայերից հրավեր ունենք 5 տարի անց նորից վերադառնալ այստեղ 250-ամյակի տոնակատարություններին մասնակցելու համար։ Станцы не татаками, мы стали кулаками, и мы вместе родим одну. Станцы не татаками, мы стали кулаками, и мы вместе родим одну. Бандары хичеванцы, здесь разговор армянский, зубной порой здесь слышен смех и плач. Чалтый местный Боцкий, он был и есть Ростовский, и монастырь на северном Сухач. Лет был меньше 200, да сказали крови 200, и наш союз годами закален. Мои жизни, у нас одна отчизна, у нас один отец и дом. У нас одна отчизна, у нас один отец, великий дом.